այ ժողովուրդն իր պատմության ընթացքում տեսել է վերելքներ եւ որոշներ։ Այդ արդեն կարող ենք արձանագրել, որ այցը ունենալու է պատմական նշանակություն։ Այն իր մեծ ու դրական ազդեցությունն է գործելու Հայաստանի եւ Վատիկանի հարաբերությունների հետագա զարգացման ու խորհրդային համատի եւ ժողովրդի ազատությունն է։ Լավագույն We have the wisdom and perseverance to move forward gradually on the path of peace, for without peace there can be no genuine development and prosperity. Մենք տեսնում ենք հաղթության, արդարության ու մարդասիրության։